Տեղեկատվության ազատությունը տեղական ինքնակառավարման համակարգում թեմայով սեմինարի մասնակիցները Թումանյանի տարածաշրջանի մի քանի համայնքների, Ալավերդու, Ճոճկանի, Շնողի, Թեղուտի, Աքորու համայնքապետարանների հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ են, ակտիվ քաղաքացիներ ու լրագրողներ։ Սեմինարի նպատակն է իրազեկել մարդկանց, թե ինչ ասել է տեղեկատվության ազատություն, ինչ է ընդհանրապես տեղեկատվությունը, ինչպես կարելի է տեղեկատվություն ստանալ այն տնորինողից։ Ամենակարևորն այն է, որ յուրաքանչյուր քաղաքացի պետք է իմանա, որ տեղեկատվության ազատությունը սահմանվում է Հայաստանի Հանրապետության օրենքով։ Նպատակն է տեղական ինքնակառավարման մակարդակը բարձրացնել Հայաստանում, զարգացնել ապակենտրոն կառավարումը, տեղական ժողովրդավարությունը և սրանց հետ կապված հարակից խնդիրներ։ Ծրագիրը կարելի է ասել, որ նոր է սկսվել անցած տարվա հոկտեմբեր-նոյեմբերից, և այս տարվա մեր կազմակերպության բաղադրիչի մեջ կան 35 համայնքներում, Հայաստանի 35 համայնքներում սեմինար ուսուցումներ խառը խմբերի համար, տեղական իշխանությունների, ներկայացուցիչների, հասարակական կազմակերպությունների, հասարակական գործիչների և որտեղ որ լրագրողներ կան, որոնք հետաքրքրված են տեղական ինքնակառավարման խնդիրներով, նաև նրանց մասնակցությամբ։ Հանրային մասնակցում տեղական ինքնակառավարմանը ծրագիրը իրականացվում է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության օժանդակությամբ և համայնքների ֆինանսիստների միավորում հասարակական կազմակերպության գլխավորությամբ։ Ծրագրին անդամակցում են Երևանի մամուլի ակումբը, Գյումրիի լրագրողների ասպարեզ ակումբը և այլ կազմակերպություններ։ Սեմինարի ընթացքում Գյումրիի լրագրողների ասպարեզ ակումբի նախագահ Լևոն Բարսեղյանը ներկայացրեց տեղեկատվության ազատության մասին օրենքը, դրա կիրառության պրակտիկան, տեղեկատվության ազատության միջազգային փորձն ու չափանիշները, ինչպես նաև տեղեկատվության ազատության կարևորությունը տեղական ինքնակառավարման ոլորտում։ Տեղական իշխանությունը թափանցիկ աշխատելու և տեղեկություն տրամադրելու համար ինչ պարտավորություններ ունի անելու, ինչպես պիտի անի, ինչպես է արվում և ներկաները իրենց կարծիքները ըստ երևույթին կասեն, թե իրենց փորձը ինչպիսին է։ Համենայնդեպս մենք ճանաչել ենք բազմաթիվ օրինակներով, համայնքային բյուջեի միջոցների չարաշահումներով, չարաշահումների դեմ լարնելու, հանրությանը որոշումների կայացմանը մասնակից դարձնելու, հանրությանը հաշվետու լինելու բոլոր լավ ու վատ փորձերը ներկայացնել, տեսնենք ինչ կարող է փոխվել ժամանակի ընթացքում։ Հանրային ունեցվածքը պետք է քաղաքացու հսկողության տակ լինի մշտապես, անկախ այն հանգամանքից, թե ով է այն աշխատեցնում, քաղաքային կամ պետական իշխանությունը, հիմնարկները, թե առանձին պոակներ։ Հանրությունը պետք է տիրապետի հանրային ունեցվածքը վերահսկելու գործիքներին, ասում է Լևոն Բարսեղյանը, իսկ դրա համար քաղաքացին պետք է իրազեկ լինի։ Սեմինարները հնարավորություն են տալիս ընդայներ գիտելիքների շրջանակը, քանի որ համոզված եմ, ոչ բոլորս ենք բեղելու ուսումնասիրելու որոնց գրքերը, ուղղակի սեմինարները այդ հնարավորությունը տալիս են կարճ ժամանակահատվածում որոշակի գիտելիքներ ձեռք բերել ու բազայներ որոշակի բան ավելացնել։ Շնողի գյուղապետի տեղակալ Կորյուն Շադինյանը սեմինարը կարևորում է տեղական ինքնակառավարման ոլորտում աշխատող մարդկանց տեսանկյունից։ Համայնքապետարների համար բավականին կարևոր է այս տեղեկատվության իմանալու համար, սա ասենք նորություն չի, բայց ասենք բաներ կա, որ մոռանում ենք, չենք իմանում, այս հագին նորություններ ենք իմանում և մեզ համար ինձ թվում է բավականին այս սեմինարները բավականին արդյունք են տալու։ Կորյուն Շադինյանի կարծիքով ավականու և ժողովրդի պասիվությունը համայնքի կառավարման գործում դեռևս խորհրդային տարիների դրոշմն է կրում, երբ սովորական բնակիչը չէր կարող իր կարծիքը հայտնել համայնքի այս կամ այն խնդրի վերաբերյալ։ Չնայած հիմա էլ թեև նախապես բնակչությանը տեղյակ են պահում ավականու նիստերի ու բյուջեի քննարկումների վերաբերյալ, այնուամենայնիվ սովորական գյուղացին այդ գործընթացներին չի մասնակցում։ Գյուղացիները չեն էլ պահանջում, չեն էլ գալի, ասենք, բյուջեի քննարկմանը մասնակցում, ավականներն էլ ինձ թվում է ավականների որոշ մասը 9 ատավականի ունենք, դրանցից 5-6 ակտիվոր են մասնակցում են բյուջեի քննարկման, մնացած չեն էլ ցանկանում, ասենք, իմանան բյուջեն, ասենք, ինչքան գումարից է կազմված, ինչքան ծախսեր, որ ծախսեր, որ մասում ենք անում, նույնը եւ համայնքի ժողովուրդը շատ դժվարությամբ մասնակցում բյուջեի քննարկմանը, կամ կարելի ասել չել մասնակցում։ Վաղը տեղեկատվության ազատությունը տեղական ինքնակառավարման համակարգում թեմայով սեմինար կանցկացվի նաև Օձուն համայնքում։ Տաթևիկ Ճուղուրյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։